Այս ֆիլմը մեղադրանք է։ Ցեղասպանության մեղադրանք, որ կատարվել է Լեռնային Ղարաբաղի Մարաղագյուղում 1992 թվականի ապրիլի 10-ին։ Մեծ Բրիտանիայի Լորդերի Պալատի փոխոսնակ Քերոլայն Քոքսը, ով գյուղը ժամանել ողբերգությունից 2 օր անց, Մարաղան կոչել է ժամանակակից Գողգոթա, միայն թե շատ ավելի սարսափելի։ Իսկ Գողգոթայի վեր էր խոյանում նավթային աշտարակը, անցնում էր նավթամուղը։ Մարաղային մոտ շրջկենտրոնն էր, նավթաբեր Միրբաշիրը։ Սակայն ոչ մեկի մտքով չէր անցնի, որ երբևէ այդ վտանգավոր հարևանությունը կարող էր գյուղի համար ճակատագրական դառնալ։ Այս ճանապարով նրանք հաճախակի երթևեկում էին անցյալ կյանքում։ Հասնում էին ճամփաբաժանին ու թեքվում դեպի աջ, դեպի տուն, դեպի Մարաղա։ Այժմ նրանք չեն կարող աչտեկվել, քանի որ իրենց հարազատ գյուղը զավթված է և գտնվում է անցյալի ու ներկայի միջև սահմանից այն կողմ, և նրանք կարող են նայել Մարաղային միայն հեռվից։ Եթե վերցնեմ, ազատագրեմ տարածքը, մյուս օր ես ընդեղ եմ, որպեսզի նորից զերոից սկսեմ, թեկուզ եւ ինչքան էլ դժվարնի, բայց անհամանալի մողոս արի։ Այս աջի վրա գրածող ճանապարհը մեր նախկին Մարաղա գյուղի ճանապարհն է, որ երկար տարիներ մենք այդ ճանապարհով գնացել ենք մեր գյուղ։ Համոզելի ճանապարհով եկենք չեն։ Ծննդավայրն այլի 40 տարի ապրել եմ ես այդ գյուղում, ծնվել, մեծացել, հիմա ով որ հեռու է, դրա համար հեշտ է մոռանալը, բայց իմ համար ոնց մոռանամ, ես ամեն օր տեսնում եմ։ Մեն մոտորապես կարամ, լի որոշի մրտոնը վրղոլ իրա, նա լի կարոտում, մորուշ պենչ կա, կարամ ժմազը։ Ուզեի մծ հաճուկով, լի ինձ են ես ած մրտանը, մր մրշենը, մր գյուղով։ 92 թվականի հենց հունվարից արդեն անդատ ռմբակոծում էին, առաջ է ռմբակոծությունը 92 թվականի հունվարին աեղել, դրանից հետո սաղ երկրորդ հարկերից իջել, արդեն նկուղներում էին ապրում, այդ ռմբակոծության ժամանակ թաքնվում էին ավազի պարկերով, բարիկատների նման կառուցած, որ գնդակները չկպնի, ու գետնափոր ապաստարաններ։ Փետրվարի 26-ին իրենց ուզածին չհասնելով, ադրբեջանական իշխանությունները սկսեցին ուժգին պատրաստվել կրկնակի հարձակման։ Մարաղան պաշտպանում էր գյուղի բնակիչներից բաղկացած ազատամարտիկների փոքրաքանակ միջոկատ։ Ժամանակակից Գողգոթան բռնկվեց 1992 թվականի ապրիլի 10-ի վաղ առավոտյան։ Ժողովուրդ սկսեցին պանիկայի տակ գյուղից դուրս տալ դեպի վերևի գյուղարանքները։ Տարբեր տեսակի տեխնիկաներով, խառը վիճակ, երեխաները գրկած, գյուղից մինչև վերևի գյուղը մոտորապես 3-4 կիլոմետր հեռավորությամբ։ Մարաղայում ադրբեջանցի ավազակների արյունալի շվայտությունը շարունակվում էր մի քանի ժամ։ Կեսգիշերի մոտ գյուղն ազատագրվեց։ Մարաղա մտած գյուղի պաշտպանները և հրաշքով փրկված բնակիչները երկրի երեսին ժայթքած դժոխք տեսան։ Հաջորդ օրը զոհվածների մարմինները հողին հանձնվեցին։ Ես ունեմ այն դաժանորերի նկարները, ես ունեմ նկարներ, որոնց վրա պատկերված են գլխատված, անդամատված դիակներ, մարդկանց մոխրացած մասունքներ, և կա մի սահմռկեցուցիչ լուսանկար, որի վրա մի ձերուկ է, ձեռքում բռնած հարևանի ականջը։ Ես երբեք չեմ մոռանա այդ հրեշավոր օրը, երբ մենք գնացինք, այնտեղ տեսանք բնակիչների կտրած գլուխներ։
Մարդկության պատմության մեջ Մարաղայի խաչելության նման քիչ ողբերգություններ կգտնվեն։ Սումգայիթի եւ Բաքվի ցեղասպանություններից հետո կուտակված չարությունն ու ատելությունը, հայրենի հողը լքել չցանկացող հայերի հերոսական դիմադրությունը, հայերի վերջն արագ տալու եւ նրանց տարածքները զավթելու ձգտումը դուրս ժայթքեցին Մարաղայում աներևակայելի խոշտանգումների, սպանությունների, մարդկային եւ ազգային արժանապատվության նվաստացումների խրախճանքով։ Ժամանակակից Գողգոթայի այն ողբերգական օրը Մարաղայում մնացած 118 բնակիչներից ոչ ամբողջական տվյալներով սպանվել է մոտ 50-ը, 60-ից ավելին գերեվարվել են։ Նրանց սպասում էին խոշտանգումներ ու նվաստացումներ, հարազատների և իրենց իսկ ճակատագրերի անհայտության դժոխքը։ Նրանք, ում հետագայում հաջողվել է վերադարձնել գերությունից, մեծամասամբ գտնվում էին անմեղսագիտական վիճակում և ապրել են հազիվ 1-2 տարի։ Դե գյուղամեջում թեյ խմելու թեյարան կար։ Հենց է թեյարանի հետևի մասում լրիվ դանակահարված մարդոտած իրար վրա լցած։ Իսկի որ նայում ես, ավտոմատով խպածել չի կարքին։ Որ աս ավտոմատով խպածելնի, էլի ոչինչ, խոշտանգած դրի, մեկին վիզը կտրած, մեկին չգիտեմ, տոշը սեց խազած, խաչ սարկած են, ճակատին, դոշին, մի հետաքրքիր բան ասեմ, ես մոռացա ասեի, հիմա նրանց պեխոտը որ առաջ է գալի, 100-150 մետր պարզ հստակ երևում, էլի, 10-ից մի հոգին ձերքին խանչալ ասես, թուր, ես տղերքին անմիջապես հրամայեցի, ասում առաջի հերթին, եթե խփում եք, թուր ու ձերքը կան նրան եք խպում, մնացածներին չհասցնեք խպեք, էլի ոչինչ, առաջինը դրան խպեցիք։ Կենթանի ու սպանված հայերի մարմիններին խաչեր էին կտրում ու խանձում, որպեսզի ցույց տան, որ հենց իրենք, ադրբեջանցիներն են գտնվում գյաուրների դեմ պայքարի առջևի ճակատում։ Իրականում այս ամենի հետևում կանգնած է իրենց հանցագործությունների շուրջ իսլամական աշխարհը համերաշխեցնելու ձգտումը։ Սումգայիթում հնչած մահայերին կոչը, ադրբեջանական իշխանություններն աշխատում են տարածել իսլամական աշխարի վրա և կանխավ ապահովելով նրա աջակցությունը, անպատի շարունակել հայերի ցեղասպանության թուրքական քաղաքականությունը։ Մարաղան մարդկության դեմ Ադրբեջանի հերթական հանցագործությունն է, որը մնացել է անհայտ, չդատապարտված և անպատիժ։ Լեռնային Ղարաբաղի հայերը այրամբ են նվաճել իրենց ազատությունը և հազարավոր կյանքերով են վճարել սեփական անկախ պետությունը կառուցելու իրավունքի դիմաց։ Մարաղան ամենահամոզի ճապացույցն է, որ Ադրբեջանի համար միակ արժեքը նավթն է, իսկ միակ կրոնը հայատյացությունը։ Այս մասին պետք է հիշեն և քաղաքական գործիչները, որոնք պնդում են Ադրբեջանին չպատկանող Արցախի տարածքները, Ադրբեջանին բռնակցելու դրույթը և նավթային ընկերությունները, որոնք աչք են փակում Ադրբեջանի հանցագործությունների վրա հանուն շահույթի ցանկացած գնով։ Մարաղան դեռևս սպասում է իր իրավական և քաղաքական գնահատականին։ Մարաղայի Նյուրնբերգը դեռ առջևում է։ Come on.